ավական անդամ Գրիգոր Երիցյանը, որը հանդեսանում է Երևան քաղաքի ավական ու իրավական հարցերի մշտական հանձնաժողովի անդամ, ավական ու անդամի լիազորությունները ստանձնելուց հետո բացահայտել է իրավական հանձնաժողովի 7 նիստերից 6-ից, իսկ Երևան քաղաքի ավականի 5-րդ գումարման երկրորդ նստար շրջանի ընթացքում երկու տարբեր հիմքեր են եւ ավականու լավ Ժորժան խնդրեմ շարունակեք Գրիգոր Երիցյանի կողմից լավ հասկացեմ Ժորժան Շատ լավ, հեսա կպարզաբանվի ասում։ Գրիգոր Երիցյանի կողմից։ Տիկին Աբգարյան, դուք նույնպես Իզաբելա Աբգարյան, դուք նույնպես ստանում եք նկատողություն աղմկելու համար։ Հարգելի գործընկերներ, հասկացանք, լսեցինք ձեզ, պարոն Երիցյան, ձեզ օրակարգի վերաբերյալ նույնիսկ այնց բովանդակալից ելույթ ունեցաք, որ ընդհանրապես առաջարկություն պետք է ներկայացնեք։ Լսեցինք ձեզ։ Հեսա հարց ու պատասխան կլինի, ելույթի հնարավորություն կլինի։ Արտահայտվելու եք, Ժողովուրդ ջան, կարիք չկա աղմկելու։ Խնդրեմ, պարոն Թոխյան, ավարտեք։ Տիկին Աբգարյան, հիմա տեսեք դուք այդտեղ աղմկում եք։ Ես ձեզ քանի անգամ եմ ասել, հորդորե, խնդրե, որ դուք պարոն Երիցյանի հետ զրուցեք, որ նա գա ներկայանա։ Կարո՞ղ եք ճշմարիտ ասել։ Քանի ամիս արդեն։ Քանի ամիս է ես ձեզ։ Ինքը անգամ, երբ որ դրվել է հարցը իր մանդատը զրկելու մասին, անգամ այդ իրավական հանձնաժողովին իստին չի մասնակցել։ Հաշվի առնելով վերագրյալը և կարևորը ավականու հանձնաժողովի դերը, առաջարկում եմ վաղաժամկետ դադարեցնել Երևան քաղաքի ավականու անդամ Գրիգոր Աշոտ Երիցյանի լիազորությունները։ Շնորհակալություն։ Ժողովուրդ ջան, ասեմ, հետագա նկատողությունից հետո գալիս է առազրակ միկրոֆոնը անջատել, ձայնից զրկել և դահլիճից հեռացնել։ Իմաստը ո՞րն է այս անելու։ Ասում եմ, ելույթի հնարավորությունը, ինչ որ մեկը ձեզ բանա արգելում է, հարց տակ կամ ելույթ ունենաք, որ հիմա աղմկում եք, այդ չեմ հասկանում։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել CivicAM-ի YouTube-յան էջին։